Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի մարզադահլիճում այսօր կայացավ բասկետբոլային հուշամրցաշար, նվիրված ինստիտուտի 2020 թվականի շրջանավարտ Սամվել Խաչատրյանի հիշատակին։ Բասկետբոլի մեծ երկրպագուն, հաղթանդամ ու բարձրահասակ երիտասարդը իր կյանքը նվիրաբերեց հայրենիքի պաշտպանության գործին, զոհվելով արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ։ Սամվելին սիրում էին բոլորը, ուսանող թե դասախոս, և հենց այդ սերն էլ ծնեց նախաձեռնություն կազմակերպելու նրա անվան հուշամրցաշար։ Այն անցկացվեց 1 զամբյուղով 3-3-ի դիմաց ֆորմատով։ Միջոցառմանը հրավիրվել են հանրապետության բուհերի ներկայացուցիչները, մասնակցում են 4 թիմ, իրենց մասնակցություն ցուցաբերեցին Հայաստանի ամերիկյան համալսարանը, տնտեսագիտական համալսարանը և ֆիզկուլտուրայի ինստիտուտից 2 թիմ։ Ցանկանում ենք այս միջոցառումը դարձնել ավանդական, նպատակը մեկն է՝ հիշել և վարպահել մեր ուսանողների, զոհվածների հիշատակը։ Սամվելի հարազատները պատմում են, որ ռազմաճակատում տիրող իրավիճակի մասին նա խոսել չէր սիրում, շատ մանրամասներ գաղտնի էր պահել, իսկ ծառայության ու պատերազմի օրերի մասին իրողությունները բացահայտվել են միայն ցավալի կորստի մասին լուրը իմանալուց հետո։ Սամվելը ծառայել է Մեղրիում, 2 ամիսը դեռ չլրացած ինչ ինքը ծառայում էր Մեղրիում, իրան տարան Ջաբրայել, և ամսի 3-ին տարան իրան Ջաբրայել, և այս թեժ մարտերի ժամանակ ինքը եղել է ընդեղ, բայց մենք դրա մասին տեղյակ չենք եղել, ինքը մեզանից թաքցնում էր այդ ամեն ինչը, երբ մենք իր հետ խոսում էինք, ինքը միշտ շատ լավ ենք, ամեն ինչ լավ է, ես ապահով եմ, նորմալ է, մենք էլ էինք հանգիստ, ճիշտն ասած, չէինք մտածում, որ ինքը այդ ձև կարա պահի մեզանից այդ ամեն ինչը։ Մրցաշարի ընթացքում ցուցադրական հանդիպում անցկացվեց նաև անվասայլակներով հանդես եկող հաշմանդամություն ունեցող բասկետբոլիստների միջև, ինքնին ուշամրցաշարի եզրափակիչում հաղթեց ՖԻՄԱ-ի թիմը, արժանանալով Սամվել Խաչատրյանի անվան բասկետբոլի մրցաշարի գավաթին ու մեդալներին։ Գևորգ Ղազարյան, Աշոտ Այդինյան, Լուրեր։